Այսօր լրատվականն է ուղիղ եթերում, բարև ձեզ, նորությունները նախ երկու խոսքով։ Նախագահ Սերժ Սարգսյանի հանդիպումը Լույս հիմնադրամի կրթաթոշակառուների հետ, նախագահը պատասխանել է մասնակիցներին հետաքրքրող հարցերին։ Կառավարությունը պատրաստ է քննարկել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ծրագրերի հեռանկարները, վարչապետն ընդունել է Allianz Group ընկերության պատվիրակությանը։ Համապետական շաբաթօրյակի օրը հստակ է, գործառույթները հստակեցված։ Շիրակի մարզպետի հերթական քննարկումը համայնքապետերի հետ։ Մեղրաշենի դպրոցի տանիքի նորոգման հարցը տեղ գտավ տարվա հրատապ լուծում պահանջող խնդիրների ծրագրում։ Հատկացվեց 10 միլիոն դրամ, շինաշխատանքներն արդեն ավարտված են։ Մայրաքաղաքում մեկնարկել է ստանդարտ ժամանակակից արվեստի առաջին տրիենալեն, այն կկայանա երկու փուլով։ Թողարկումը սկսենք տեղի նորություններից։ Համապետական շաբաթօրյակի օրը որոշված է, կառույցների գործառույթներն էլ հստակեցված։ Շիրակի մարզպետը համայնքապետերի հետ հերթական քննարկումն է անցկացրել։ Համայնքների ղեկավարները ներկայացրել են, թե որ տարածաշրջանում աղբահանության հետ կապված ինչ խնդիր կա ու շաբաթօրյակը որտեղից է անհրաժեշտ սկսել։ Քննարկվել են նաև խնդիրներ կապված սեփական եկամուտների կատարողականների ու համայնքների թվայնացման հետ։ Մաքրությունը հայրենասիրությունն է։ Հուլիսի 29-ին դուրս գանք ՎԱԿ, միանանք համապետական շաբաթօրյակին ու դառնանք մեր երկրի մաքրության կարևոր մասնիկը։ Հաշվարկել մարդկային ներուժը, ստեղծել շաբաթօրյակի քարտեզներ ըստ համայնքների, սահմանազատել մաքրման ենթակա տարածքները, համարակալել եւ կից ցանկով նշել կոնկրետ տարածքի համար պատասխանատու կազմակերպությունները։ Ներկայացվեցին համապետական շաբաթօրյակի հետ կապված հիմնական գործառույթները, ով ինչ է անելու, որտեղ եւ ինչպիսի աշխատանք է իրականացնելու։ Մարզպետի պահանջը հստակ է հետևողական լինել, որ գործն արվի պատշաճ մակարդակով։ Ես չեմ ուզում ինքնանպատակ լինել, 28-ին կերտոտենք, որ 29-ին մաքրենք, որ ասենք։ Այսինքն հստակ պետք է նայենք, լավ է շաբաթօրյակի մեջ, այսինքն պետք է մաքրենք եւ դրա մեջ հստակ պետք է լինի, որ ցուցանակ դնենք, ասենք, ստեղ աղ չթափել։ Եթե ունենք կազմակերպված աղբավայր կամ աղբանոց, աղբավայրը ոչ բարդ բան է։ Եթե ունենք կազմակերպված աղբանոց, որտեղ գյուղից գողքի գյուղերից բերում թափում են, կարող է ավելի օգտակար այդտեղ ով կցանկապատ դնել։ Աղբահանության խնդիրը որոշ համայնքներում լուծված է, միայն թե բնակիչների հետ տարվող աշխատանքը արդյունք չի տալիս, նետում են աղբը, ով որտեղ պատահի։ Ես մի հատ առաջարկություն ունեի, կխնդրեի գոնե մեր 4-5 օր բարբերաբար այդ տարածքում մեր ավտոտնտեսությունը հանրարական ստանալ, որպեսզի գնար գար նորից մաքրում ենք, մեզանից հետո թափում ենք, մաքրում ենք, նորից մեզանից հետո թափում ենք, մի քիչ հարգավոր է մոդենանք էլի դրան։ Ծածված ուղերձ եղան, լավ, ամբողջ աշխարհում, Եվրոպայում, գիտեք չէ, ոնց պայքարեցին ծխելուներ հարային վայրերում, ծխողին ոչի բան չէին անում, բայց այդ կաֆեի տիրոջը, որտեղ ծխում էին, իրան էին դուգանում, այդ կաֆեի տերը հատ-հատ սաղ ծխողների հետ մեկ էլ սեղանի շուրջ, մեկ էլ դրսի բակում խոսում էր։ Այսինքն դա իմ օրենքով համայնքի ղեկավարին վստահված պարտադիր խնդիր է։ Համայնքների թվայնացման գործընթացը Շիրակի մարզում արդեն որոշակի մակարդակի վրա է։ Ձեռնարկվում են միջոցառումներ, որ այն տարածվի բոլոր համայնքներում։ Յուրաքանչյուր գյուղ և քաղաք իր կայքը պետք է ունենա։ Շիրակի մարզի համայնքներից ոչ բոլորն ունեն, որոշներն էլ թեև ունեն, բայց հազվադեպ են թարմացվում։ Մարզի թվով 26 համայնքներում վարվում է համացանցային պաշտոնական կայք։ Համացանցային կայքեր ունեցող համայնքների ղեկավարներին բազմիցս առաջարկվել է կայքերը համապատասխանեցնել համայնքային պաշտոնական կայքերի վարման օրինագելի կարգով սահմանված նվազագույն պահանջներին և կայքում ապահովել ամբողջական հավաստի և արդիական տեղեկատվության առկայությունը։ Սակայն կատարված աշխատանքները դեռևս բավարար չեն, այսինքն համայնքի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն ոչ բոլոր կայքերում են տեղադրված։ Հանդիպման վերջին ու կարևորագույն հարցը վերաբերում էր սեփական եկամուտների հավաքագրմանը։ Գյուղացու ձեռքը հիմա գումար չկա, թերի հավաքագրման հիմնական պատճառը դա է։ Պլանավորումը շատ կարևոր է, էլի, որտեվ գիտեմ, նայում եմ, բոլորն է հասկանում են, որ գումարի մեծ մասը գալիս է տարվա վերջում, բայց պլանավորման ժամանակ այդ ամեն ինչ փորձեք հաշվի առնել, այսինքն մյուս տարվա բյուջեները, որ կազմվելու են, հստակորեն մեր համապատասխան վարչությունը գալա ստուգելա, մի հատ ինֆորմացիա տանք, տարեկան ստացեց վիճակագրություն տանք մի քանի տարվա, որ խնդրի առաջ չկանգնենք, եթե բոլորս է գիտենք, որ փողի մեծ մասը գալիս է աշնանը, համապատասխան պլանավորենք, որ խնդիր չառաջանա։
Եվ վերջում խորհուրդ մարզպետից առանձնացնելու ներկայացնել այն երեք կարևորագույն խնդիրը, որոնք առկա են յուրաքանչյուր գյուղում։ Մարզպետը շուտապույտ լուծում չի խոստանում, բայց վստահեցնում է, բարելավում կլինի։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ 10 միլիոն դրամ ու Մեղրաշենի միջնակարգ դպրոցի հոգսը թեթևացավ, մաշված տանիքի կաթոցների պատճառով միջանցքների ու դասասենյակների պատերը խոնավության մեջ են։ Տանիքի նորոգման հարցը տեղ գտավ այս տարվա ընթացքում հրատապ լուծում պահանջող խնդիրների ցանկում։ Շինարարություն նորեր առաջ է ավարտվել, տնորեն աշխատանքի որակից գոհ է։ 140 աշակերտ, 18 շրջանավարտ, նրանցից 10-ն այս տարի բարձրագույն ուսումնական հաստատությունների ուսանողներ կլինեն։ Երկուսը բժշկական համալսարան են ընդունվել։ Բարձր առաջադիմություն խոնավ պատերի ներսում։ Մեղրաշենի միջնակարգ դպրոցը 1974 թվականին է կառուցվել, նորոգվել է 2003-ին։ Փոխված տանիքը երկար չծառայեց։ Տնորենն ասում է, մեկ հայաց գցողին էլ էր պարզ, որ անորակ էր։ Ներս էր թափանցում ջուրը, դրա համար էլ խոնավանում էին, քայքայված վիճակում։ Այսպես որ պատին էր ձեր տակ, այս դասարանը, այն մյուս կողմի դասարանները, նույնիսկ այսպես ինչ որ ուժեղ արմածես, պատը քարը շարժվում է, այդպիսի վիճակի։ Գրեթե բոլոր դասասենյակներում ու միջանցքներում տեսարանը նույնն է, անձրևաջրերի հոսքը կանխելու միակ տարբերակը դույլերի կիրառումն էր։ Կրշից անձրևի հոսքի դատարացման համար դույլերով մենք պահպանում էինք դպրոցի մաքրությունը, ջրերը չխոսեին դպրոցը։ Վերևից անձրևաջրերը կարդում էին մեր դույլերը դրնել կատելների տակ։ Մեղրաշենի դպրոցի տնորենը խնդրի լուծման ուղի գտնելու համար բախեց Շիրակի մարզպետարանի դուռը։ Տանիքի նորոգման հարցը տեղ գտավ այս տարվա հրատապ ծրագրում։ Նախ տեսնված էր 10 միլիոն դրամ գումար, գաբարարի կազմակերպությունը ծառայությունում շահեց 10 միլիոն դրամ գումարով։ Աշխատանքներն ամբողջությամբ ավարտվել են։ Աշխատանքներն ընթացել են շատ նորմալ, բացարձակ ոչ մի դժգոհություն, ոչ մի խոչընդոտ չի եղել, չեն խանգարել մեզ, իրենք այնպես են աշխատել, որ մեզ 10-ի ժամանակ դեր դասերը շարունակվում էր, դրանից հետո քննություններն էին, մեզ չեն խանգարել։ Նորմալ տանիք է, ջրհեռացումներն են նորմալ կատարված։ Գիտերների հաստությունն է բավականին հաստ, հետո փայտ շինանյութ բավականին օգտագործեցին և որակով տանիք ստացվեց, անձրևներ մեկ-երկու անգամ է եղել, հուսով ենք, որ կարտարացնի և նախկին տանիքի փոփոխության հետևանքները չենք ունենա։ Նոր տանիք ունենք Սիրուն դպրոցի հետ։ Հիմա էլ ջերուցման համակարգի նորացման կարիք ունեն, հինն ամբողջությամբ շարքից դուրս է եկել։ Շիրակի մարզպետարանում խնդրին ծանոթ են, կառավարություն նամակ են ուղարկել, սպասում են պատասխանին։ Նազրի Ելբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Վարչապետ Կարեն Կարապետյանն այսօր ընդունել է Ալիանս Գրուպ ընկերության տարածաշրջանային տնորեն Անտուան Իսային։ Ընկերությունը ֆինանսական ծառայությունները մատուցում ապահովագրության և ակտիվների կառավարման ոլորտներում։ Զրուցակիցները քննարկել են ապահովագրության ոլորտում համագործակցության հնարավորությունները։ Ալիանս Գրուպի տարածաշրջանային տնորենը նշել է, որ ընկերությունը շահագրգռված է մեր երկրում, ինչպես նաև Հայաստանի միջոցով երրորդ երկրների շուկաներում գործունեություն ծավալելու և զարգանելու հարցում։ Ողջունելով Ալիանս Գրուպի հետաքրքրվածությունը, վարչապետն անդրադարձել է տարբեր ոլորտներում կառավարության նախաձեռնած բարեփոխումներին և մասնավորապես օտարերկրյա ներդրումների խրախուսման քաղաքականությանը։ Կարեն Կարապետյանը նշել է, որ կառավարությունը պատրաստ է քննարկել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ծրագրերի հեռանկարները։ Հանրապետության նախագահ Լույս հիմնադրամի համահիմնադիր Սերժ Սարգսյանն այսօր նախագահի նստավայրում ընդունել է հիմնադրամի 2017-2018 ուստարվա կրթաթոշակարուներին։ Հանդիպմանը ներկայ են եղել նաև աշխարհի լավագույն բարձրագույն ուսումնական հաստատություններում Լույսի աջակցությամբ սովորող ուսանողներ և շրջանավարտներ։ Նախագահը բարձրագույն ուսումնական հաստատություններ նոր ընդունված ուսանողներին հանձնել է Լույս հիմնադրամի կրթաթոշակին արժանանալու հավաստագրերը։ Այնուհանդերձ, թեև այս ծրագրերը հեռահար նպատակներ ունեն, այսօր մենք կարող ենք խոսել արդեն որոշակի արդյունքների մասին։ Եվ ուզում եմ տարբեր ոլորտներից ուղղակի մեկական օրինակներ բերել, հենց սկսել Լույս հիմնադրամից և ասել, որ երբ որ մենք 2007 թվականին սկսում էինք այս ծրագիրը, մենք որոշեցինք ֆինանսական օժանդակություն, աջակցություն ցուցաբերել աշխարհի 20 լավագույն բուհերում սովորող հայ երիտասարդներին, որովհետև
աշխարհի 20 լավագույն բուհերում այն ժամանակ սովորում էին մի քանի հայ երիտասարդներ, հաշված թվով երիտասարդներ, բայց արդեն որոշ ժամանակ հետո մենք որոշեցինք այդպիսի օժանդակություն ցուցաբերել աշխարհի լավագույն 10 բուհերում սովորողներին, որտեղ նրանց թիվը կտրուկ աճեց, և այսօր մենք տիկին Ժակլինի հետ կհանձնենք հավաստագրեր արդեն աշխարհի լավագույն 8 համալսարաններում սովորող 60 ուսանողների։ Կարծում եմ այսօր եկել է ժամանակը, որպեսզի մենք ռազմավարական վերանայում իրականացնենք լույս հիմնադրամի աշխատանքների և ծրագրերի։ Սա չափազանց կարևոր հանգամանք է, որովհետև մեր երկիրը շատ մեծ կարիք ունի կոնկրետ մասնագետների։ Օրինակ, այսօր մեր երկրում կարիք կա 10,000-ից ավելի ծրագրավորողների և ճարտարագետների, չունենք այդ ռեսուրսը։ Եվ մենք պարտավոր ենք լույս հիմնադրամի այսպես օժանդակությունը ուղղել Հանրապետությունում անհրաժեշտ մասնագետների պատրաստման գործին։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ ԱԺ Հայաստան ԱՄՆ բարեկամական խմբի ղեկավար Արփինե Հովանիսյանը հուլիսի 21-ին հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Ռիչարդ Միլսի հետ։ ԱԺ փոխնախագահ Արփինե Հովանիսյանը կարևորել է Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների զարգացումը, միջխորհրդարանական կապերի խորացումը և տարբեր ոլորտներում համագործակցության ամրապնդումը։ Զրուցակիցները քննարկել են նաև երկու երկրների բարեկամական խմբերի առաջիկա համագործակցությանը և համատեղ օրակարգերի ձևավորմանը վերաբերող հարցեր։ Այլ թեմաներից կալանավորվել է ճանաչված հոգեբան Ռուբեն Պողոսյանին նշտարով մի քանի անգամ գլխի և դեմքի մասում ծանր վնասվածքներ պատճառելու մեջ կասկածվողը։ Շամշանի տեղեկություններով առավոտյան ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախուզության բաժնի ծառայողները բերման են ենթարկել հետախուզման մեջ գտնվող 34-ամյա Հ. Համբարձումյանին։ Հիշեցնեմ, հոգեբանին հուլիսի 19-ին վիրահատել էին, 3 նա մահացել է։ Ռուսաստանի Դաշնությունում դատապարտված Հրաչյա Հարությունյանը նախորդին տեղափոխվել է Հայաստան պատժի մնացած մասը կրելու։ Հիշեցնեմ, Հրաչյա Հարությունյանը 2013-ի հուլիսի 13-ին Ռուսաստանի Դաշնության Պոդոլսկի շրջանում բեռնատարով բախվել էր մարդատար ավտոբուսին, ինչի հետևանքով 18 մարդ էր զոհվել։ Նա դատապարտվել է 6 տարի 9 ամսյա ժամկետով։ Միջազգային լրահոսից հունական կոս կղզում հզոր երկրաշարժ է տեղի ունեցել, ինչի հետևանքով մասամբ վնասվել են շինություններ, գլխավոր նավահանգիստը, հզոր ստորգետնյա ցնցումների հետևանքով զոհվել է 2 մարդ, մինչդեռ վիրավորների թիվն անցել է 120-ը։ Միջազգային մյուս նորություններն ևս տեսաշարով։ Հունաստան-Թուրքիա սահմանային գոտում կոսկղզում 6.5 մագնիտուտով երկրաշարժ է գրանցվել։ Իշխանությունները հայտնում են 2 զոհի և 120 տուժածի մասին, հիմնականում թեթև։ Իսկ նշվում է, որ նրանք Նորվեգացի զբոսաշրջիկներ են։ Փրկարարներից բացի երկրաշարժի հետևանքների վերացմանը միացել է նաև բանակը, վնասվել են շինություններ։ Հաղորդվում է, որ երկրաշարժը վնասել է կոսկղզու 5 քաղաքի կենտրոնում գտնվող 1725 թվականին կառուցված մզկիթի մինարեթը։ Այն համարվում է կղզու տեսարժան վայրերից։ Միջնադարյան ամրոցը նույնպես վնասվել է։ Նախնական տվյալներով տուժածների թվում հայաստանի քաղաքացիներ կամ հայեր չկան։ Չինաստանի Չժենցյան նահանգի Սիհու լճի մերձակայքի կրպակներից մեկում պայթյունի հետևանքով 2 մարդ է զոհվել, 55-ը վնասվածքներ են ստացել, 12-ի վիճակը ծանր է։ Նախնական տվյալներով պայթել է գազի բալոնը, շինությունը ամբողջովին այրվել է։ Կարակասն ընդգրկած համազգային գործադուլը վերածվել է բռնության, ինչի հետևանքով 2 երիտասարդ է զոհվել։ Վենեսուելացիները բողոքում են երկրի նախագահ Նիկոլաս Մադուրոյի սահմանադրությունը փոխելու ծրագրերի դեմ։ Դատախազության տվյալներով տուժել է առնվազն 9 մարդ, սպանությունների հանգամանքների վերաբերյալ մանրամասներ չի հաղորդվում։ Մեխիկոյում սպանվել է նարկոկարտելի ղեկավարն ու խմբավորման ևս 7 անդամ։ Անվտանգության ուժերի և հանցավոր խմբավորման անդամների միջև փոխհրաձգությունը տեղի է ունեցել Մեքսիկայի մայրաքաղաքի հարավում, 16 մարդ ձերբակալվել է։
Կալիֆոռնիայում ինքնասպան է եղել ամերիկյան լեգենդար Linkin Park խմբի մենակատար Չեսթեր Բենինգտոնը։ 41-ամյա երաժշտին կախված են գտել իր տանը։ Բենինգտոնը կյանքին վերջ է տվել ընկերոջ Քրիս Քորնելի ծննդյան օրը։ Վերջինս նույնպես ինքնասպանություն էր գործել 2 ամիս առաջ։ Linkin Park-ը նոր տեսահոլովակ է թողարկել մենակատարի մահվան օրը, որը 1 օրում 5 միլիոն դիտում է ունեցել։ You say I can't understand because of which he had cramps in Հնդկաստանի 32-ամյա բնակիչը, որի մոտ նյարդաբանական խանգարում է եղել, ուղեղի վիրահատության ժամանակ կիթառ է նվագել։ Մասնագիտությամբ երաժիշտը, որը նյարդային խանգարման պատճառով չէր կարողանում լիարժեք օգտագործել մատները, նվագել է 7 ժամանոց վիրահատության ժամանակ։ Տղամարդը միտումնավոր է նվագել, որպեսզի բժիշկները տեսնեն, թե ուղեղի որ մասն է պատասխանատու մատների սահմանափակ շարժումների համար։ Իսպանացի նկարիչ Սալվադոր Դալիի մարմինը, որը արտաշիրինվել է Մադրիդի դատարանի որոշման համաձայն, լավ պահպանվել է բալզամավորված լինելու շնորհիվ։ Անգամ հայտնի բեղերը պահպանել են իրենց տեսքը։ Մասնագետները նմուշներ են վերցրել 2 մեծ ոսկորներից, նաև մազեր ու եղունգներ։ Դալիին արտաշիրիմել են ԴՆԹ թեստ կատարելու և նրա հնարավոր հայրությունը պարզելու համար։ Դատարանը բավարարել է իսպանացի 61-ամյա մի կնոջ, Պիլար Աբելի Հայցը, որը պահանջում է իրեն ճանաչել Դալիի դուստրը։ Նա նշել է, որ 1955 թվականին սիրային կապ է ունեցել մի աղախնի հետ։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Վաշինգտոնում շարունակվում է զարգանալ նախագահ Դոնալդ Թրամփի մտերիմների և Ռուսաստանի միջև հնարավոր կապի հետաքննությունը։ Այս ենթատեքստում Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահների միջև երկրորդ հանդիպման մասին լուրը շարունակում է աղմուկ բարձրացնել։ Սպիտակ տունը չի պատրաստվում ներկայացնել ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագաների միջև Մյունխենի գագաթաժողովի շրջանակներում տեղի ունեցած երկրորդ հանդիպման մանրամասները, հայտարարել է նախագահի խոսնակը։ Նրա խոսքով որևէ գաղտնի բանակցությունների մասին խոսք չի գնում։ Նրանք կարճ զրույց են ունեցել, մանրամասները չեն պատմի, սակայն ճաշի ընթացքում նախագահը բազմաթիվ առաջնորդների հետ է խոսել։ Զարմանալի կլիներ, եթե նրանք ճաշի գային և չշփվեին միմյանց հետ։ Նախագահ Բիլ Քլինթոնի օրոք Սպիտակ տանն աշխատած վերլուծաբան Սթիվեն Փայֆերը նշում է, սակայն, որ Թրամփի ու Պուտինի հանդիպումը ճաշի ընթացքում անցել է առանց ամերիկյան կողմի թարգմանչի, հանդիպմանը մասնակցել է միայն նախագահ Պուտինի թարգմանիչը։ Դոնալդ Թրամփը ճաշի ընթացքում նստած էր Ճապոնիայի վարչապետի տիկնոջ կողքին և նրան ճապոներենի թարգմանիչ էր ուղեկցում, ով սակայն Պուտինի հետ հանդիպմանը չի մասնակցել։ Ճիշտ կլիներ, որ նախագահ Թրամփը հանդիպմանը գոնե այդ թարգմանչին վերցներ, ով ռուսերեն չգիտեր, սակայն կարող էր առնվազն սղագրել այն, թե ինչ է ասել նախագահ Թրամփը անգլերեն լեզվով։ Նախկին դիվանագետներն ընդգծում են, որ ներկա համատեքստում, երբ ամերիկյան հատուկ ծառայությունները Ռուսաստանին մեղադրում են ԱՄՆ-ի ընտրություններին միջամտելու մեջ, նման հանդիպումը հարցեր է առաջացնում։ Հանդիպումներն ու բանակցությունները ընդունված են, սակայն այս պարագայում իրավիճակն այլ է, ասում է Յուրեժ Group հաստատության նախագահ Իեն Բրեմենը։ Երբ դիտարկում ես այս ԱՄՆ Ռուսաստան հարաբերություններն ավելի լայն համատեքստում, հանդիպումը տարօրինակ է թվում։ Ավելի վաղ The New York Times 13 նախագահ Թրամփն ասել էր, որ ճաշի ընթացքում Պուտինի հետ զրույցն ընդամենը 15 րոպե է տևել, և դրա ընթացքում որևէ լուրջ հարցեր չեն քննարկվել։ Շարունակում ենք թողարկումը։ Մայրաքաղաքում մեկնարկել է ստանդարտ ժամանակակից արվեստի առաջին տրիենալեն։ Այն կկայանա 2 փուլով՝ հուլիսի 22-ին շրջիկ ցուցահանդեսի բացումը տեղի կունենա Գյումրիում։ Վենետիկի 56-րդ բիենալեն է, 2 տարի առաջ էր։ Ժամանակակից արվեստի այդ բիենալեին Հայաստանն ազգային տաղավարով էր ներկայանում։ 50-ից ավելի երկրների շարքում մերը մեծ հաջողություն ունեցավ, Ոսկե արյուծը նվաճեց։ Հայկական տաղավարի հանձնակատարը Վարդան Կարապետյանն էր, համադրողը Ադելինա Ջուբերյան ֆոն Ֆյուրշտենբերգը։ Հայաստանի նման փոքրիկ ու երիտասարդ երկիրը, որը ընդամենը 25 տարեկան է, եկավ ու Վենետիկի ժամանակակից արվեստի միջազգային բիենալեին ստացավ գլխավոր մրցանակը, Ոսկե Արյուծը։ Հենց այդ ժամանակ մենք որոշեցինք չկորցնել այդ հաջողությունը, այն պետք է շարունակություն ունենար, որպեսզի ապացուցենք, որ Հայաստանն իրավունք ունի կոչվելու արվեստների երկիր։
Ոսկե Արուցի շարունակությունը ստանդարտ 2017 տրիենալեն է։ Այն նախաձեռնել է Հայաստանի արվեստների խորհուրդը մշակույթի նախարարության հովանու ներքո։ Ժամանակակից արվեստի միջազգային երամիա առաջին ցուցադրությունը շրջիկ բնույթ կունենա։ Տարբեր երթուղիներով Հայաստանի տարածքով մեկ ցուցադրություններ կկազմակերպվեն՝ Գյումրիից Երևան, Երևանից էլ Սևան։ Բնականաբար հաջորդ տրիենալեները ունենալու են այլ երթուղիներ, ընտրվելու են այլ վայրեր, փորձելու ենք այդ վայրերը օգտագործել իբրև հարթակներ, կապելու տարբեր տեսակի համայնքներ, կապելու արվեստագետներին այդ վայրերի հետ, այդ վայրերը մարդկանց հետ, և փորձելու ենք այդ կերպ տրիենալեի միջոցով տարածել, ավելի հաղորդակից դարձնել Հայաստանում բնակող մարդկանց ժամանակակից արվեստին և միջազգային հանրությանը Հայաստանի հետ ժամանակակից արվեստի միջոցով։ Սովորաբար բիենալեները կոնկրետ ինչ-որ քաղաքում կամ հստակ միջավայրում են անցկացվում։ Հայկական ստանդարտը հատուկ նպատակով է շրջիկ բնույթ կրում, որպեսզի ժամանակակից արվեստը Երևանից դուրս գա, երկրով մեկ տարածվի։ Մենք ուզում ենք այդ արվեստը հասցնել այն համայնքներին, որոնք դուրս են մնում արվեստի և ընդհանրապես ժամանակակից մշակույթի գործառույթներից։ Ուզում ենք, որ կարողանա Հայաստանում գտնվող յուրահատուկ վայրերը շեշտվեն այս տրիենալեի միջոցով։ Առաջին տրիենալեին 20-ից ավելի հայ և օտարազգի արվեստագետներ են մասնակցում։ Պատահական ընտրված չէ նաև տրիենալեի անվանումն ու ասուլիսի անցկացման վայրը։ Ստանդարտը 1924-ին հրատարակվող ավանգարդ պարբերականներ, որի հրատարակիչներն են Եղիշե Չարենցը, ճարտարապետներ Մազմանյանն ու Հալաբյանը։ Խորհրդանշական էր, որ մենք այսօր Երևան հյուրանոցում ենք ներկայացնում ստանդարտ տրիենալեն, իսկ ստանդարտի հեղինակները բնակվել են այս հյուրանոցում, եղել են բավական երկար ժամանակվա բնակիչներ։ Առաջին տրիենալեն սկսվեց Գասպար Գասպարյանի «Հեռավոր պատառիկներ» մոդեռնիստի հետադարձ հայացք ցուցադրությամբ։ Բրազիլաբնակ լուսանկարչի աշխատանքները ցուցադրված էին Հայկական բարեգործական ընդհանուր միության ցուցասրահում։ Ցուցադրության մեջ ես փորձել եմ կառուցել, հա, ցուցադրությունը թե ժամանակային գործոնը հաշվի առնելով, բայց միևնույն ժամանակ թողել եմ հանդիսատեսի վրա ինտուիտիվ ընկալման հնարավորությունը, երբ պատկերի միջոցով հանդիսատեսը կարող է ճանաչել այդ անցումները։ Նշանավոր բրազիլահայ լուսանկարչի արվեստն առաջին անգամ է մեր երկրում ցուցադրվում։ Նրա ազդեցությունը 20-րդ դարի բրազիլական արդի լուսանկարչության զարգացման վրա անգնահատելի է եղել։ Այստեղ դուք ականատեսեք այդ զարգացման, թե ինչպես ավանդական մտածողությունից, էսթետիկական մտածողությունից, որը որ տիրում էր բրազիլական լուսանկարչության մեջ մինչև 40-ական թվականները, մի խումբ լուսանկարիչներ, բրազիլացի լուսանկարիչները սկսեցին ձևավորել նոր լեզվամտածողություն, մոդեռնիստական լեզվամտածողություն։ Երևանից հետո հուլիսի 22-ին ցուցադրություններ կբացվեն նաև Գյումրիում։ Տրիենալեի երկրորդ մասը նախատեսված է սեպտեմբերին Էրեբունիում, Սևանում և այլ քաղաքներում։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։ Մարզական մեկ լուր վերջում Գյումրու Ազատ ոճի ըմբշամարտի մարզադպրոցում առօրյա մարզումներ են անցկացնում ոչ միայն ըմբիշները, այլ նաև ձյուդոիստները։ Տարիներ շարունակ մարզիկները հնարավորություն չեն ունեցել լիարժեք օգտվել լոգարանից, իսկ խնդիրը շուտապույտ լուծման կարիք ուներ։ Հարազատ մարզադպրոցին օգնության ձեռք է մեկնել Շիրակի մարզից ձյուդոյի հավաքականի մարզիչ Գևորգ Հովանեսյանի նախկին սան Արտակ Ասոյանը։ Շիրակի մարզի ձյուդոյի հավաքականի մարզիչ Գևորգ Հովանեսյանի սաները շարունակում են նախապատրաստվել մարզական տարվա երկրորդ կեսին։ Ամենօրյա մարզումներն անցկացնում են Գյումրու Ազատ ոճի ըմբշամարտի մարզադահլիճում։ Տեղի պայմանները մեղմասած հեռու են իդեալականից, սակայն համատեղ ուժերով փորձում են նվազագույնն ապահովել ինչպես ըմբիշների, այնպես էլ ձյուդոիստների պարապմունքներն լիարժեք կազմակերպելու համար։ Մարզիկներն այսուհետ կկարողանան օգտվել մարզադպրոցի լոգարանից, որի վերանորոգման ծախսը հոգացել է Գևորգ Հովանեսյանի նախկին սան Արտակ Ասոյանը։ Շնորհակալություն եմ մարտուն, որ կարողացավ ֆինանսապես սատարկանել վերանորոգված լրիվ, վերանորոգված բաղնիկ ունենք, որը ես համարում եմ բաղնիկ ունենալ այս սպորտ դպրոցներում, մասնավորապես մենապայքարային մարզադպրոցներում անհրաժեշտություն և պարապմունքի համար աննախադեպ գործոն, որը կազդի երեխեքի պարապմունքը օգտակար գործողությունը մեզ լինելու վրա։
Շատ կարևոր է, որ մարզումներից հետո մարզիկները լողանան, մինչ այդ անհնար է եղել օգտվել լոգարանից։ Վերանորոգման աշխատանքներին մասնակցել են բոլորը, մարզիչներից մինչև մարզիկներ, նշեց Գևոր Քովանիսյանն ու նկատեց, որ նմանատիպ աշխատանքներ իրականացնելու համար անհրաժեշտ է 250-ից 300 000 դրամ։ Արդեն օպարատունքի օգտակար գործողության գործակիցը մեզանում է։ Այս ամեն ինչը, ինչ որ դուք տեսնում եք, այն մարդու ֆինանսական աջակցության հաշվին է, մենք պատերը քերել ենք մինչև ասել ենք պատը, ոչ թե նորոգել ենք, այլ վերանորոգել ենք։ Մարզիչը բարձր գնահատելով իր նախկին սանի կողմից արված քայլը խոստովանեց, որ մարզիկները շնորհակալություն կհայտնեն վաղը իրենց նվաճած մեդալներով։ Արտակ Ասոյանին հատուկ շնորհակալություն է հայտնել Գյումրու քաղաքապետարանի սպորտի բաժնի պետ Մեխակ Ղազարյանը։ Ինչ վերաբերում է ջուդոյիստների մարզումներին, ապա այս ընթացքում հասցրել են լավ արդյունքներ ցույց տալ Գյումրու բաց առաջնությանը, որին մասնակցել են նաև Վանաձորն ու Արմավիրը ներկայացնող մարզիկները։ Գյումրեցիները նվաճել են 3 ոսկի, 2 արծաթ և 4 բրոնզ։ Հետ կաված և երեխաների հետ կաված պրոբլեմ չկա, քանզի մենք ես կոնկրետ և բոլորս աշխատում ենք, որ ստեղծենք ամենա մինիմալ կոնե նախապայմանը, որպեսզի մեր պարամունքները դառնան էֆեկտիվ և մենք կարողանանք ակնկալել արդյունքներ։ Արկա է նաև մասնագիտական քույքի խնդիրը, որը նույնպես փորձում են ապահովել սաների համար, մասնավորապես պարանի հարցը կարելի ասել լուծվել է։ Սա պարան է, որ երեխաները բարձրանում են, բայց կիմանոյի մատերիալով պարան, ուղիղ մասնագիտական կույք է, մատների ճգունությունը, մատների ամրությունը զարգացնելու համար։ Ամրան ամիսներին ցուդոյիստներն անցկացնում են նաև բաց մարզումներ, կրոսներ։ Այդ ամեն համատեղում են տարբեր միջոցառումների, արշավների, տեսաժամ վայրեր այցելությունների հետ։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Օրվա լրահոսն այսպիսին էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարի տեսություն։